Իմը ստացվեց։ Եկեսը չաշ։ Բանը երիցան հարց տալիս եք։ Ուրեմն ընթերցանության համար 5, իսկ ծրագրի իրականացման համար 2։ Ինչ լեզվով ձեզ բացատրենք, պարոն Ավինյան, գուցե ճապոներեն բացատրենք, հաշվի առնելով ձեր կապը ճապոնական ծառատեսակների հետ, որ չզեկուցվող հարցեր պետք է չլինեն։ Դուք այսօր 24 հարց եք բերել չզեկուցվող, հա մի մասը հանեցիք, մի մասը զեկուցվող դարձրեցիք, բայց այդ 24 հարցի մեջ հողի նշանակության փոփոխություն, բյուջեյում փոփոխություն, պամպանափոխություններ, ասենք երևանցին չունեցավ հնարավորություն լսելու որևէ հարցի շուրջ քննարկում, ինչից եք վախենում, քաղաք որում չեք ապահովի, եթե մի քիչ երկար տևի ես նիստը։ Դու ձայնդ կտրի, քո հերթը չի հիմա։ Բան երիցան, դուք ձեր չափերը մի անցեք, և սա զգուշացում ա ձեզ, պարոն երիցան, մի մոռացեք, որտեղ եք գտնվում, և սա առաջին զգուշացումն ա ձեզ։ Ուզում եմ հիշեցնել, հարգելի գործընկերներ, այս ընթացակարգը ոնց ա աշխատում, դուք կստանաք զգուշացում, եթե շարունակեք, դուք կզրկվեք ձայնի և հարց տալու իրավունքից, եթե շարունակեք, այս դալիճից դուրս կգաք ու այլևս չեք մասնակցի այսօրվա նիստին, հետևապես խնդրում եմ ձեր չափերը ճանաչեք։ Ուրեմն թող չընդհատեն մեզ, երբ որ խոսում ենք։ 30 վարկյան։ Պարտիկը Խաչատրյան, իրոք խնդրում եմ, էլի ձեզ։ Հարց չհնչեց, Հայկ Գրիգորյան։